ադրբեջանա թուրքական հեղափոխությունը կոչվում է ազգային ժողով։ Գիտեք, այսօր հուլիսի 5-ը ոչ միայն սահմանադրության օրն է, այլև առաջին գումարման ազգային ժողովի ընտրության օրը։ Այսինքն ազգային ժողովի անունով խորհրդարան առաջին անգամ ձևավորվել է 1995 թվականի հուլիսի 5-ին։ Ադրբեջանա թուրքական հեղափոխությունից հետո սրա ֆունկցիոնալ նշանակությունը դարձել է մինի մեջլիս, որովհետև Ադրբեջանի խորհրդանը կոչվում է միլի մեջլիս, սա դրա փոքր տարբերակն է, որովհետև կոչվում է մինի մեջլիս։ Մինի մեջլիսը, որը կոչվում այդ մինի, չէ մինի կոպ, կազված ընդամենը 71 ԿՊ-յական պատգամավորից, որովհետև ընդդիմադիր պատգամավորները, նրանք մինի մեջլիսի մեջ չեն մտնում, նրանք պայքարի մարտիկներ են, որ փորձում են հայրենիքը փրկել ճշտամուտ ճանկերից։ Իսկ այդ մինի մեջլիսի պատգամավորները, որոնք ես վերջին շրջանում սկսել են աստիճանաբար պակասել, հաջողություններ են մաղթում իրենց այդ գործընթացում, նրանք ունեն մենակ մի նպատակ, որպեսզի բավերացնեն այն հանցավոր փաստաթուղթը, որը Նիկոլ Փաշինյանը մտադիր է կնքել Իլհամ Ալիևի հետ։ 2022 թվականի սեպտեմբերի 14-ին այստեղ հավաքվել է հայրենիքի փրկության շարժման և դիմադրության շարժման այդ ողջ ընթացքում ամենամեծ թվով հանրահավաքը, մոտավորապես 50,000 մարդ։ Մարդիկ այդ պահին նույնիսկ մտադիր էին ջարդել ազգային ժողովի ճաղերը և շենք մտնել։ Բարեբախտաբար դա տեղի չի ունեցել, որովհետև պարզ էր, թե դրա հետևանքներն ինչ կլինի։ Բայց այս մինի մեջլիսի պատգամավորները պետք է հիշեն այդ պատկերը և հասկանան, որ եթե դա մի անգամ տեղի չի ունեցել, դա դեռ չի նշանակում, որ կարա տեղի չունենա մյուս բոլոր անգամները։ Ամեն ինչ կախված է իրենցից, որպեսզի իրենք սադրանք տեղ չհերարեն, մեր ժողովրդի մեջ դարվածություն չառաջացնեն և մեր ժողովրդին իրենց արկածախնդիր քայլերով ու գործողություններով այլ իրավիճակի առջև չկանգնեցնեն։ Նրանցից ոչ մեկը ազգային ժողովի պատգամավոր լինելու իրավունք չունի։ Նրանցից ոչ մեկը, ոչ մասնագիտական, ոչ մարդկային, ոչ քաղաքական հեղինակություն չունի, նույնիսկ իրենց հարազատների, իրենց ընտանիքի միջավայրում էլ չեմ ասում մեր ժողովրդի։ Մեր ժողովրդի անունից նրանք պարտավոր են կայացնել միայն Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի, այլ ոչ թե հայրենիքի գողի և նրա ղեկավարի Իլհամ Ալիևի շահերից բխող որոշումներ։ Հիմա հստակույն է զգուշացում մինի մեջլիսի բոլոր պատգամավորներին, 2020 թվականի նոյեմբերի 9-ին ժողովրդական լեզվով ասած, նրանք մկան ծակը գտնելու համար 1000 թուման կվճարեին, փախել էին, անհետացել էին, իրենք իրենց հեռախոսների վրա հաղորդագրություն են ստացել, որ ձեր գխիճարը ինքները տեսեք, ոչ ոք ձեր երաշխակյանքը չի երաշխավորելու։ Այն ժամանակվա ազգային ժողովի նախագահը հայտնվել էր մարդկանց ոտքերի տակ։ Այդ կադրերը իրանք պետք է հիշեն ու հասկանան, որ հիմա այն ինչ որ իրենք անում են, այդ լեկտի ցինիզմը, որ իրենք անում են, մարդկանց վրա, որ իրենք թքում են, որ սպառնում են ինձ և իմ դեմքով մեզ բոլորիս լեզու և ականջներ կտրեն, իրենց համար թո ուշադիր լինեն։ Հիմա մենք շարժվենք դեպի մյուս ասա։